Խմբակցությունների անունից ելույթները ավարտեցին։ Ես ուզում եմ ձեր հետ նաև կիսվեմ մի դիտարկմամբ, որպեսզի դուք իմանաք ինչ վիճակում է առնվազն աշխատանքային մակարդակով են ինչ որ մենք հիմա անում ենք։ Նորից Լուսավոր Հայաստանը ներկայացրել է նախագիծ, հիշում ենք, ֆրակցիաները իրավունք ունեն ներկայացնել նախագիծ ամբողջ արտակարգ դրության վերացման մասին կամ կառավարության որոշմանված միջոցառումների այս կամ այն մասը կամ ամբողջությամբ կամ մի մասը կամ մի հատը վերացնելու մասին նախագիծ։ Հիմա Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները ներկայացրել են նախագիծ, որի վերնագիրը հենց այդպիսին է, միջոցառումներ վերացնելու մասին։ Բովանդակությունը բաժանված է, կարծեմ, արդեն ձեզ պետք է լինի ձեր սեղանին, եւ թվարկված են միջոցառումներ, որոնք ըստ էության չեն համը, այսինքն չեն համընկնում կառավարության որոշման այդ միջոցառումների սահմանափակումներին։ Զուտ իրավական տեխնիկայի առումով սա առաջարկությունների, գուցե լավ, գուցե վատ, ես չեմ գնահատական տալիս, դա քննարկման հարց է, սա առաջարկությունների փաթեթ է, բայց ամենևին ոչ կոնկրետ միջոցառումների վերացման առաջարկ։ Մեր գործընկերները հաճախ մեծ իրավաբանության դասեր են տալիս մագիստրատուրայի, չգիտեմ որ կուրսի մակարդակին հղում անելով, բայց այս դեպքում ցավում եմ սա պահպանված չի, բայց ես ավարտեմ, հա, ես ավարտեմ, պարոն Մարկյան, բայց այնուամենայնիվ, որպեսզի այնպես չլինի, որ մենք որևէ արգելք ենք հարուցում, մեր գործընկերների լիազորությունների, իրավասությունների իրականացմանը, այնուամենայնիվ կքվիարկենք այս նախագիծը, որովհետև առնվազն վերնագրի մակարդակով այնպիսին է, ինչպիսին պիտի լիներ։ Ես հարկ համարեցի ձեր հետ այս դիտարկմամբ կիսվել։ Պարոն Մարուկյան, ասեմ, չէ, այդպես չի, պարոն Մարուկյան, ախր ասեցի հայրեն, լսեք, գրված է որոշում, պարոն Մարուկյան, գրված է ֆրակցիայի որոշումը միջոցառումները վերացնելու մասին, թվարկված են միջոցառումներ, որոնք չկան են որոշման մեջ, որտեղ իրանք այդ սահմանափակումը դրել են, հերիք եղավ էլի։